Հա, վերադարձանք տաղավար եւ դիտեցինք ակորդի անոնսը, որտեղ որ հավաքված են այ բոլոր տեսահարուակները, որի օգտին դուք քվեարկում եք 23-24 կարճամարին, նշելով ձեր նախընտրած տեսահարուակի կոդը։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հավանավոր Nesson Ericsson-ի պաշտոնական ներկայությունը Հայաստանում, որը որ մեզ ներկայացնում է միշտ լավ տեխնիկապես հագեցած հեռախոսներ, սա պարզապես խոսքեր չեն, գնացեք Խանջան 33, Աբովյան 18 կինոթատրոն Մոսկվա եւ Աբովյան 38 կոտորակ 4, Ավետիք Իսահակյանի արձանի հարևանությամբ։ Եվ 39-27-05 անփոփոխվել քաղաքային հեռախոսահամարն է, որը որ դուք կարող եք արդեն զանգահարել ձեր հարցերը, առաջարկները, դիտողությունները նաեւ եւ մասնակցեք մեր զրույցին մեր հյուրի հետ։ Իսկ մեր հյուրն է ձեր եւ իմ անունից արդեն ողջունում եմ, երկերի շատ շատ երկերի հեղինակ, երկերի խոսքերի հեղինակ Ռուզաննա Զոհրաբյան։ Ողջույն, Ռուզաննա։ Բարև ձեզ, Արթուր ջան, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ, որ այսօր ինձ հրավիրել եք ակորդի տաղավար։ Սիրով պատրաստ եմ պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Եվ ավանդական հարց է, հարնեցաք մեր տաղավարը։ Շատ, անչափ։ Ես հիշեցնեմ արգելեր ստատողներ, որ Ռուզաննան արդեն ունեն երկու հատ գիրք, նաև շատ-շատ մրցանակներ, որի մասին կխոսենք, բայց նաև Ռուզաննան ունի ևս մեկ մասնագիտություն, ես երևի կասեի առաջնահերթ մասնագիտությունը։ Երկու մասնագիտություն։ Չէ, երկ գրել, բար գրել, հասկացանք, եւ նաեւ մասնագիտությամբ իրավաբան եմ։ Իրավաբան եք, եւ հիմա նաեւ աշխատում եք։ Աշխատում եմ առաջի ֆսիխոզի էպիզոդի կլինիկայում որպես սոցիոլոգ իրավաբան։ Ահա։ Փաստորեն շատ մի քիչ տարբեր է, հա, երկ բար գրել, եւ բայց ինչը դրդեց ձեզ, որ դուք սկսեցիք այդ բար գրել, այ։ Գիտեք, ամեն երկ ունի իր հետաքրքիր նախադեպը, իր պատմությունը, բայց եթե ինձ 5 տարի առաջ ասեին, որ պիտի երկեր գրեմ, ես ինքս կզարմանայի։ Առաջի անգամ հեռուստատեսությամբ տեսա երկերին ցուցադրում եւ բավականին թույլ էր բառերը։ Մտածեցի, ինչի՞ չէ, ես չփորձեմ։ Փորձեցի եւ առաջին երկս հաջողությամբ սակվեց, դա Մարինե Գյուլումյանի հետ երկներ, Արմինկայի աղոթիր երկը, որ 5 տարիա տարբեր հեռուստաալիքներով, ռադիոկայաններով հնչում է եւ շատ սիրվել է։ Եւ դրանից հետո արդեն սկսեցի աշխատել նաեւ մյուս երկահանների հետ։ Այսինքն, եւ քանակները գիտեմ, որ շատ-շատ է, ու մտեք որ աշխատել։ Աշխատել եմ ուրեմն Արամ Ավաքյանի հետ, Միացյալ Նահանգներ երկու երկ եմ ուղարկել, մեր ամերիկահայ երգչուհիները պիտի երգեն, երգերը այժմ գործիքավորման ձայնագրման փուլում են, Մարինե Գյուլումյանի հետ երկու երկ, Մանե Հակոբյանի հետ մեկ երկ, Հրիփսիմե Խրիմյանի հետ երկու տասնյակից ավելի երգերի հեղինակ եմ, Հրիփսիմեի հետ այս տարի փետրվար ամսին երաժշտական ներկայացում շարքից 5-րդ գիրքը թողարկեցինք, դա մանկական երաժշտական մյուզիկլ է, նվիրված ձմեռային շնորհանդեսին, այդ սցենարը, բեմադրությունը եւ երգերը, խոսքերը լրիվ իմն են, երաժշտությունը Ռիփսիմեինը, ուսուցողական հետաքրքիր ձեռնարկի եւ մանկապարտեզի երեխաների համար եւ դպրոցական ցածր տարիքի ցածր դասարանի երեխաների համար հետաքրքիր ինքնատիպ է նրանով, որ նաեւ իր հետ մեկտեղ կա դիսկը, որտեղ ամփոփված են այդ մանկական երգերը եւ մանկական հեքիաթների այդ ներդիրները, որտեղ երեխաները կարող են տեսնել, զբաղվել եւ ասենք ճանաչել։ Հրիփսիմեն էլ է եղել մեր հյուրը եւ ասել է սրա մասին, որ արդեն գիրք կա, նաեւ դուք ունեք առանձին, հա, Պուճուրիկ sense brochure։ Առաջին, դա բանաստեղծություններից ժողովածուն է։ 2004 թվականին այն ժամանակ դեռևս համագործակցում էի Արձագանք ռադիոկայանի հետ, պոեզիայի ժամին միշտ հնչում էին իմ բանաստեղծությունները, Այդա Սատրյանն էր կարդում, հետո իր առաջարկությամբ զետեղեցինք եւ դա առաջի բրոշյուրներ շատ կարճ տպականակով տպագրվեց 2004 թվականին եւ արագ սպառվեց։ Ուզում եմ այստեղ ավելացնել, որ Ռիփսիմեի հետ գրված երգերից մեկը, դա Ռոբոտ տատիկն է, որ մանկական հանրային ռադիոյի Լալաֆա Խիչը քերտում արժանացել է երեխաների համակրանքին եւ 10 ամիս է այդ ռադիոյի այդ ալիքից անթադ հնչում է։ Համագործակցում եմ նաեւ Գայանե Բաղդասարյանի հետ, ունեմ բազմաթիվ երգեր, երգեր, որոնք գրվել են նաեւ որպես ֆիլմերի սանդրեքներ, մանկական երգեր, աշխատում եմ Արուս Գևորքյանի հետ երգահան, Մանե Հակոբյանի հետ, Արևներ, Արևիկ խմբերի համար երգեր եմ գրել, որոնք տարբեր մրցույթ փառատոններում արժանացել են մրցանակների,
Արևներ 5-րդ մրցույթ փառատոնում եմ երկ ներկայացրել 6-ում, 7-ում, 9-ում եւ երկու անգամ հաղթող եմ ճանաչվել։ Մեկ ամիս առաջ էլի ֆուտբոլիստ մանկական երկս շահեց Լիլիթ Նավասարդյանի հետ գրված 3 նոր երկ էինք ներկայացրել Լիլիթի հետ, ըստ որում մեկը արժանացավ երեխաների համագրանքին, էլի 3-րդ մրցանակ պատվավոր տեղա։ Այստեղ որ ասեցիք, նաեւ կա, հա, որ պատվոգ երեք ստացել մանկական երկ համանակարգ 3-րդ մրցանակ, ֆուտբոլիստը 66 միավոր, տեքստը եղինակ Ռուզանա Զոհրաբյան։ Նաև համանուշ թեմա է ֆուտբոլը, որը ֆուտբոլի աշխարհային խաղերի ավարտին հա համընկնում է։ Ահա։ Դե ի՞նչ, մի հատ հարց տամ, որ ես հա երկի խոսքերի հեղինակներին միշտ հարցում եմ, ասում եմ, ըստ ձեզ չնայած միգուցե դա այնպես հարց է, որ երկկողմանի կարող ես ասել կամ նաև այն ճիշտ կամ նաև այն, բայց իմ կարծիքով ըստ ձեզ ո՞նց է ավելի հարմար երկի վրա հենց բարեր գրել, թե բարերի վրա երկ գրվում։ Իմիջալուց ինձ մոտ ավելի ոչ թե կարելի ասել լավ է ստացում, այլ ավելի հոգեհարազատ է, երբ սկզբից գրվում է երգի բառերը, նոր այնուհետև ասենք դա տալիս եմ երգահանին, դրա հիման վրա կառուցվում է երաժշտությունը։ Դա բավականին աշխատատար գործընթաց է, որտեղ կիսաֆաբրիկատ վիճակում հանձնում ես դու այդ տեքստը եւ այդ տեքստը մինչեւ վերջ, մինչեւ ձայնագրում, գործիքավորում, երեխայի հետ պարապել